Անկելով, քանի որ Նիկոլեն տնից մի հոգու մասին է պետքա խոսամ, Աննա Հակոբյանի միանգամից իր մասին խոսամ, հետո շարունակենք։ Երբ այդ անձնավորությունը ասում է, որ իրեն անվանում են, չգիտեմ, ինչ որ փնթի էգ, երբ ասում է, որ իրեն անվանում են, չգիտեմ, ասենք Սամվել Ալեքսանյանից փողքերող անձնավորություն, երբ իրեն անվանում են այս կամ այն բանը, ուրեմն չի լինում այդպես, որ չլինի խոսակցության թեմա ու մարդիկ ասեն, եթե էգը փնթի է, ուրեմն փնթի են ասում, եթե էգը անգրագետ է, ուրեմն անգրագետ են ասում, վախի չեն ասում սիրուն էգ կամ էգ, բայց մաքուր, լողացած, որովհետև ճենջոտ մազերով դուս եք գալիս փողոց, դուս եք գալիս սելֆիների մարդկանց վրա, ձեր վրա եռաբլուրում թուրք են գոռում, անենց հայացքով եք նայում այդ մարդկանց վրա, որ ասենք, չգիտեմ, այտենց մարդիկ են, էլի տենց լինում, եւ ես անկեղծ եմ ասում, որպեսի իմ վրա դատական գործեր չհավաքեմ, ես ասեմ, որ դուք եք ձեր Facebook-յան էջում գրել այն բաները, որոնք մարդիկ ձեզ ասում են եւ այդքանից ավել ասելու բան կարծում եմ եթերային չի, այո, իմ կարծիքով Աննա Հակոբյան դուք փնթի եք, որովհետեւ իրեն հարգող կինը, հայ ընտանիքի կինը նոր տարվա մնացորդ ուտելիքներով իր ամուսնուն ոսկի բուլատից ատամներով վարչապետին երկրի չի ստիպի լայվ մտնել նոր տարվա սեղանից ու ժեշտից թավի մեջից ձվածեղ ուտել։ Իմ համար այդ անձնավորությունը փնթի է։ Էգը չգիտեմ, բայց փնթի է, փնթի կին է։ Իմ համար այդ անձնավորությունը չի կարա լինի շնորհքով, չի կարա լինի ընտանիքի, չի կարա լինի ավանդական։ Իմ համար այդ անձնավորությունը տենց է։ Էն էլ այդ դուք եք ձեր Facebook-յան էջում շեշտել, որ չգիտեմ հպարտացել եք թե նեղվել եք, որ ձեզ տենց են անվանում, բայց իմ համար անկեղծ եմ ասում, այդ նոր տարվա ձեր դավաճանությունները, այս մեկին կեղեքել են, մեկին կեղեքել այդ հիմնադրամները, այս կողմ, այն կողմ, դրանից չեմ էլ խոսում, բազմիցս խոսել ենք, բայց այդ փնթիության պահով իմ համար անկեղծ դա փնթիություն է, այդ թավայի մեջից այդ նոր տարվա արարողությունը